Ջոն Բիվիր Գոդրել երկչոդությունը Երկրորդ մաս Բացահայտել երկչոդությունը 5-րդ գլուխ Հանգած բարգևներ Մենք հաստատեցինք, որ յուրաքանչյուր հավատացյալ ունի իշխանության թիրք, որ գուքա Աստուծմե դրված դաղանտներու կամ բարգևներու հետ եւ ան կգտնվի Քրիստոս Հիսուսի մեջ բոլոր թիվական իշխանություններեն վեր։ Այդ բարակային ինչու մեզ շատերը այդքան անարդյունավետ են։ Ադոր պատասխանելու համար եկուր նորեն կարդանք, թե ինչ կհիշեցնե Պողոսը Դիմոթեոսին։ Այդ պատճառով միտքդ կբերեմ, որ արձարձես Աստուծո այն շնորհքը, որ քու մեջ է իմ ցերկերը քու վրա տնելով։ Երկրորդ Դիմոթեոս 1:6 Հունարենին մեջ արձարձել փորփոքել բառը անազոփուրեյո բառն է, որ կնշանակե փոցավարել նորեն կամ պահպանել ամբողջ գրագը, վայնի փարարան։ Եթե Պողոսը կքաչալերե այս երիտասարդին փորփոքել կամ փոցավարել բարգևը խարիզման, կնշանակե այն գրնա հանգիլ, մարիլ։ Բարգևը ինքնաբերաբար չի գործեր։ Գրագի նման այն պետք է փոցավարել, փորփոքել եւ պահպանել։ Կան մաքուր սիրտ եւ ճիշտ ձգտումներ ունեցող մարդիկ, որոնք կհավատան, որ եթե Աստված գուզե, որ ինչ որ բան մտեղի ունենա, այն ուղղակի տեղի կունենա, բայց ասիգա ճիշտ չէ։ Էդմոնդ Բուրքը 1795 թվականին գրած է. Միակ բանը, որ անհրաժեշտ է չարի հաղթանակին համար, այն է, երբ բարի մարդիկ ոչինչ կնեն։ Դիմոթեոսը սրտով մաքուր էր։ Գհիշես, թե որքան Պողոսը գկովեր անոր բնավորությունը, բայց հույս ունիմ Տեր Հիսուսին մեջ, որ Դիմոթեոսին շուտով ուղարկեմ ցերկով, որ սիրտս ալ հանգստանա, երբ որ ցեր վիճակը գիտնամ։ Վասնզի մեկը ճունիմ միասիրտ, որ մդերմապար հոգ տանի ցեզի համար։ Վասնզի ամենքը իրենց բաները կփնտրեն եւ ոչ թե Հիսուս Քրիստոսինը։ Բայց դուք գիտեք անոր ընդիր ըլլալը, որ ինչպես որդիմը իր հորը, այնպես ինձի հետ ծառայեց ավետարանին։ Փիլիպպեցիս 2:19-22 Մինչդեռ Պողոսը 2 անգամ անոր գսկուշացնե չարհամարհել Աստուծո բարգևը, որբեսի այն հանգած չմնա։ Այսպիսով կա 2 հարցում, որոնց մենք պետք ունենք պատասխանելու, երբ բարգևը կհանգի եւ ինչպես մենք այն կփորփոքենք։ Երկրորդ հարցումին ես կպատասխանեմ հաջորդ գլուխներեն մեկուն մեջ, բայց հիմա եկուր անդրադառնանք առաջինին։ Ինչը պատճառ կդառնա, որ Աստուծո բարգևը գտնվի հանգած վիճակի մեջ։ Պատասխանը հետևյալ խոսքին մեջ է. Այդ պատճառով միտքդ կբերեմ, որ արձարձես Աստուծո այն շնորհքը, որ քու մեջ է իմ ցերկերը քու վրա տնելով, որովհետև Աստված չտվավ մեզի երկչոդության հոգի, այլ զորության եւ սիրո եւ զգաստության։ Երկրորդ Դիմոթեոս 1:6-7 Ուրիշ ցևով ասելու համար Պողոսը Դիմոթեոսին գսե. Աստուծմե քեզի դրված բարգևը հանգած է երկչոդության պատճառով։ Առանց իմաստը փոխելու ես գրնամ ասել. Դիմոթեոս, Աստուծմե քու մեջ դրված բարգևը վախկոտության պատճառով հանգած կմնա։ Երկչոդ հավատացյալները կգործընծնեն հոգիի մեջ ունեցած իրենց իշխանությունը, հետևաբար անոնց բարգևը իրենց մեջ եղած Աստուծո կարողությունը կդառնա ոչ աշխուժ եւ կհանգի։ Չնայած որ այն նվեր է, սակայն գործողության մեջ չէ։ Երբ Միշիգնի այն ավակն ինձի ըսավ, որ փարապանության եւ երկրպագության ավակները կգարձեին, որ ես չափազանց շատ կճնշեմ իրենց, ես սկսա վախնալ։ Անսպասելիորեն Աստուծո բարգևը սկսավ չգործել, եւ օծության տակ ես չքարոզեցի այնպես, ինչպես անցյալ 18 ծառայություններուն։ Ակնհայտ էր, որ Աստուծո կյանքը կացած էր, սկսած էր խառնաշփոթությունը։ Ես կորսնցուցած էի իմ վճռականությունը, չէի ցանկար հագարագիլ մարդոց։ Ինչու՞, որովհետև ես վախցած էի եւ հետեւաբար գարգելափակեի Աստուծմե ինձի դրված իշխանությունը։
Երկչոդության բացատրությունը։ Այժմ եկուր նայենք երկչոդություն բառի բացատրությունը։ Օքսֆորդի անգլերեն բառարանը երկչոդությունը կբացատրե որպես առաջին թարնալ ամճկոդ, երկրորդ ներշնչվիլ վախով, երրորդ սարսափիլ ահափեկվիլ։ Merriam-Webster-ի ակադեմիական բառարանը 10-րդ հրատարակչություն երկչոդություն բառը կբացատրե որպես սպառնալիքի միջոցով վհատեցնել, ստիպել կամ ճնշել։ Օքսֆորդի անգլերեն բառարանը երկչոդություն բառը կբացատրե որպես առաջին վախցնելու կամ սարսափեցնելու գործողություն, երկրորդ երկչոդ ըլլալու փաստ կամ իրավիճակ, երրորդ բռնության եւ սպառնալիքի միջոցով զսպել եւ ստիպել որևէ գործողություն չնել։ Երկչոդության խնդիրն է ստիպել քեզի որբեսի չգործես եւ վհատեցնելով կամ սպառնալիքով մղել քեզի հպատակության։ Երկչոդությունը գուզե ընկճել քեզի վախի եւ ստորացված լալու զգացումով։ Եթե ինչ որ ժամանակ քեզի հնազանդեցուցած են, գիտակցաբար կամ չգիտակցված, թուն դարձած ես վախցնողի ծառան։ Թուն երկար ժամանակ ազատ չես եղած Աստուծո կամքը կատարելու համար, այլ դատապարտված եղած ես կատարելու քեզի վախով ստրկացնողի ցանկությունները։ Հետևաբար Աստուծո բարգեւը քու մեջ անոր հոգևոր կարողությունը դարձած է չգործող։ Ադորմով քու իշխանությունը վերցված է քեզ մե եւ գոկտակորձվի եւ քու աստեցության ոլորտին մեջ գտնվողներուն թեմ։ Երկչոդության ագունքը վախն է, որուն արմատնալ մեր հագարագորտին սատանային մեջ է։ Անիկա է վախին եւ երկչոդության ծնունդ դվողը։ Ծննդոց 3:1-10 հատկապես 10-րդ խոսքը սատանան կհարցակի մեր վրա մտքերու, երևակայություններու կամ դեսիլքներու միջոցով, գամալ հանգամանքներն ու իր աստեցության դակ գտնվողներուն կօգտագործե մեզի սարսափեցնելու համար։ Մեկ խոսքով սատանան ունի մեկ նպատակ՝ վերահսկել եւ սահմանափակել մեզի։ Եղիան վախցավ։ Եղիա մարգարեն կգործեր ցնցող զորությամբ։ Ան համառորեն կանգնեցավ չար թագավորին առջև, որ Աստուծո երկյուղը չուներ եւ հայտարարեց. այս դարիներուն ցող եւ անցրև պիտի չլա առանց իմ խոսքի։ Երրորդ թագավորաց 17:1 Ան չեր վախնար այդ անաստված թագավորեն։ Եղիան հետակա քանի մդարիներն անցուց հրաշքներու մեջ ապրելով։ Սկիզբը անոր կգերագրեին ակրավները, հետո անոր բահեց որբևայրիմը, որուն ուդելիքն ու յուղը երբեք չվերջացան, չնայած որ շուրջ բոլորը երաշտ ու սով էր։ Այս որբևայրիի որդին հանգարձակի մահացավ, եւ Աստված լսեց Եղիային աղոթքը հարություն տալով դղուն մերելներեն։ Եղիան զորավոր ծառայությամբ մարդ մներ։ Երկար ժամանակ հետո ան նորեն գեցավ թագավորին առջև։ Թագավորը մեղադրեց Եղիային երաշտի պատճառած դարաբանքին ու զրկանքին համար եւ անոր թիմավորեց այս խոսքերով. Ասիգա տուն ես, ով Իսրայելի խանգարող։ Երրորդ թագավորաց 18:17 Եղիան համարձակ պատասխանեց. Ես չեմ խանգարած Իսրայելին, այլ տուն եւ քու հորդունը, որ ցկելով դիրոջ բադվերները գերտաց փահաղներու յետևեն։ Երրորդ թագավորաց 18:18 Հետո ան հրամայեց թագավորին հավաքել փահաղի եւ Աստարովթի 850 մարգարեներուն եւ Դանիել անոնց Գարմեղոս լերան վրա Իսրայելի ամբողջ ազգին հետ մեկտեղ։ Հագամարտության այդ օրը ողջ Իսրայելը հավաքվեցավ տեսնելու, թե ով էր ճշմարիտ Աստվածը։ Եղիան համարձակ գոչ ըրավ փահաղի եւ Աստարովթի մարգարեներուն զոհ մատուցելու իրենց աստվածներուն, միևնույն ժամանակ անալ դիրոջը զոհ պիտի մատուցեր։ Եվ պիտի ըլլա այն Աստվածը, որ գրագով պատասխան գուտա, ան է Աստվածը։ Երրորդ թագավորաց 18:24 հայտարարեց Եղիան։ Դեր Աստված պատասխանեց գրագով եւ Իսրայելի ժողովուրդը երեսի վրա ընկավ եւ դարձավ Աստուծո։ Այնուհետև Եղիային հրամանով անոնք սպանեցին բոլոր 850 գեղձ մարգարեներուն։
Այնուհետև Եղիան հռչակեց, որ անցրև պիտի ըլլա չերմերանտ աղոթելով եւ գանչելով Աստուծո, երբ անցրևի ոչ մեկ նշան կար։ Վարգյաններ հետո երկինքը սևծավ եւ հորթարատ անցրև դեղած։ Երբ Աքահապը փախավ իր բալադը, Աստուծո ցերկը եկավ Եղիային վրա եւ ան առաջ անցավ Աքահապի գարքեն։ Ադիգա Եղիայի կյանքեն ընդամենը 1 օր էր։ Ժողովուրդը դարձի եկավ, չար մարդիկ սպաննվեցան, երկարադեպ երաշտը ավարտեցավ։ Եղիան կրնար հստակ լսել Աստուծո ցայնը, կործել ադոր համացայն եւ մեծ հրաշքներ տեսնել։ Հալածված թագավորի գնոջ կողմեն։ Բայց ճիշտ այդ նույն օրը Աքահապի գինը Հեզապելը լսեց, թե ինչ պատահած էր իր մարգարեներուն եւ Եղիային պատկամ ուղարկեց։ Աստվածները այսպես ընեն եւ ասորմեալ ավելին ընեն, եթե որ եկուց այս ժամանակին քու անցը անոնց մեկուն անցին դեղ չտնեմ։ Երրորդ թագավորաց 19:2 Հեզապելը շատ զայրացած էր Եղիային վրա, քանի որ անոնք իր մարգարեներն էին, որոնք կքարոզեին իր պատկամը։ Հիմա նայիր Եղիայի արձագանքին։ Եվ այս բանը տեսնելով ոտքի ելավ քնած իր անձը ազատելու համար եւ հասավ Հութայի Փերսապեեն ու իր բադանին ցկեց հոն։ Բայց ինքը 1 օրվան ճանապարհ գնաց անաբադին մեջ եւ եկավ քիի մտակ նստեց եւ սրդանց ուզեց որ մեռնի եւ ըսավ. Արդեն բավական է, ով դեր, ար իմ հոգին, որովհետեւ ես իմ հայրերեն լավ չեմ։ Երրորդ թագավորաց 19:3 եւ 4 Այդ նույն օրը Եղիան մեծ բայկարի մեջ էր, անգը փախչեր իր կյանքեն։ Եղիան այնքան սարսափած էր եւ հուսահատած Հեզապելեն, որ գցանգար մեռնիլ։ Հեզապելի նպատակն էր վախցնելով խանգարել Եղիային իրականացնելու Աստուծո նպատակը։ Հեզապելը գցանգար ասկին վրայեն հերացնել Եղիայի աստեցությունը։ Ան գցանգար գործանել եւ ճանապարհեն հերացնել Եղիային։ Չնայած որ Հեսապելը չէր գրնար սպանել անոր, գշարունակեր նպատակին հասնիլ Եղիային վախցնելու միջոցով, որբեսի ան փախչեր ու ցանգար մեռնիլ։ Իր դքիդության պատճառով Եղիան կհամագործակցեր անոր ծրագրին հետ։ Եթե Եղիան գարենար ավելի բարձ տեսնել ադիգա, երբեք չէր փախչեր։ Երկչոդության ախտանիշները։ Շփոթվածությունը, հուսալքվածությունը եւ հուսախաբությունը կապված են երկչոդության հոգիի հետ։ Ադոր նպատակն է ստիպել քեզի, որ գործընծնես հերանեկարդ։ Այդ բարակային ամեն ինչ անհաղթահարելի, դժվար կամ նույնիսկ անհնար գտվի։ Ավելի կզորանա երկչոդությունը, ավելի կմեծնա վհադությունն ու հուսահատությունը։ Եթե անմիջապես չլուծես երկչոդության հարցերը, այն պատճառ կդառնա, որբեսի դուն ընես բաներ, որոնք երբեք չէիր ըներ, եթե չլայր վախի աստեցության տակ։ Ճիշտ ասիգա է երկչոդության նպատակը։ Երբ ես կքննեմ երկչոդության հոգիի իմ վրա հարցակում կատարելու դեպքերը, գսկամ այն ինչ որ Եղիան գսկար։ Հասկանալու փոխարեն, թե ինչպես կկործեր երկչոդությունը, ես կնստեի բանթոգի իմ սենյակը ու կպայքարեի վհատվածության եւ հուսահատության թեմ։ Ինձի համար հետաքրքրական էր ըրածներուս մեջ ինչ բարի բան կար, ով եմ ես։ Այս մտքերը ես երբեմն գունենայի նույնիսկ առավոտյան հզոր ծառայութենեն հետո։ Գար ժամանակը, երբ ես ողջ օրվան ընթացքին բացարձակապես ոչինչ կրնայի ընել։ Չէի կրնար ազատիլ ծանրութենեն։ Ես գաղութեի եւ ինձի կթվեր, որ Աստուծո ներկայությունը չգար։ Ճիշտ Եղիայի պես կետրոնացած էի իմ վրա, միայն ու միայն իմ վրա։ Ես ինձի անարդյունավետ կզգայի, կգարձեի, որ իմ ծառայությունը արժեք չունի։ Ահա թե ինչու Եղիան գսեր. արդեն բավական է, ով դեր, իմ հոգին ար, որովհետև ես իմ հայրերեն լավ չեմ։ Երրորդ թագավորաց 19:4 Այդ հուսահատեցնող օրվան վերջավորության Աստված ցույց տվավ ինձի, թե ինչպես Եղիան սարսափած էր Հեզապելեն։ Վերջապես հասկացա, որ իմ վարքագիծը ճիշտ այնպիսին էր, ինչպիսին գցանգար երկչոդության վհադության հոգին։ Այդ հոգին կցանկանար ինձի հետ պահել
այն բանեն, որ Աստված ուղարկած էր ինձի ընելու։ Այդ եկեղեցվո մեջ գային մարդիկ, որոնց ցանկության համաձայն չէին ապաշխարության եւ սրբության այն ուղերձները, որոնք Աստուծմե բերած էի։ Անմիջապես սկսա փնտրել այդ ախտանիշներու արմատը, որոնց թեմ կբայքարեի։ Ադիգա երջոդության հոգիներ։ Ես խիզախորեն ջեղկեցի ջնշվածության թիմադրությունը եւ զգացի, որ ազատ եմ շփոթվածութենեն եւ վհադութենեն։ Այդ երեգո մենք զորավոր հավաքույթ ունեցանք։ Հետագային ես կբացատրեմ ինչպես հագարագիլ վախկոդության հոգին, բայց հիմա եկուր նորեն նայենք Եղիայի կյանքին, տեսնելու համար թե ինչպես կարելի է ճանչնալ այդ հոգին։ Ինչ գնես հոս։ Եղիան դուրս ելած էր իր ունեցած իշխանութենեն այն ժամանակ, երբ չէր համարցագիր հագարագիլ Հեզապելեն եկող վախին։ Որպես հետևանք, ասկին համար անոր ծառայության բարգևը ջնշվեցավ, եւ Եղիան գերտար ուղությամբ մը, որ Աստուծո ցանկությունը չէր։ Ան գարձես փոլորովին ուրիշ մարդ լար, որովհետև կփախչեր հագամարտութենեն, մինչդեռ նախգինին հագամարտող էր։ Ան գերտար հագարակ ուղությամբ, ցկած էր իր ծառային եւ 40 օր ու գիշեր մեգուսացած էր Քորեբ լերան վրա։ Առաջին բանը, որ ան լսեց Աստուծմե, երբ մտավ քարայր, հետևյալն էր. Ինչ ունիս հոս Եղիա, 3-րդ Թագավորաց 19:9։ Գրնաս պատկերացնել, Եղիան հուսալքված էր մահվան աստիճան, հյուծած էր 40 օր փախչել են եւ ընկճված վիճակի մեջ էր։ Իսկ Աստված կհարցնե. Ինչ ունիս հոս։ Աստված ասորմով գսեր. Ինչու փախած ես քուտիրքեն եւ բահվդած ես հոս։ Թերևս դուն մտածես. լավ, չէ որ Աստված ուղարկեց իր հրեշտակին, որ Եղիային երկու նգանակ դար, որբեսի ան գարենար վազել 40 օր ու գիշեր։ Այդ բարակային ինչու Աստված կհարցներ ինչ կնես հոս։ Աստված գիտեր, որ Եղիան որոշած էր փախչիլ։ Երբ մարդն իր սրդին մեջ կորոշե ինչ որ բան մը ընել, հաջող Աստված թույլ կուտա անոր ընել ադիգա, նույնիսկ եթե ադիգա իր գադարյալ գամքը չէ։ Աստված նույն ցևով վարվեցավ Փաղահամին հետ, երբ Մովաբի թագավոր Փաղագը խնդրած էր անոր քալ եւ անիծել Իսրայելին։ Դերը Փաղահամին ըսավ, որ չերթա, բայց Փաղահամը ետ եկավ ու երկրորդ անգամ հարցուց Աստուծո եւ գտվի, թե Աստված փոփոխվող սիրտ ուներ։ Ան Փաղահամին ըսավ, որ երթա։ Հաջորդ առավոտյան Փաղահամը թամփեց իր էշը, որբեսի երթա եւ Աստվածաշունչը գսե, եւ երթալու համար Աստուծո փարգությունը փորփոքեցավ։ Թվոց 22:22։ Աստուծո հրեշտակը եկած էր անոր սպաննելու։ Ինչու Աստված անոր ըսավ, որ երթա, իսկ հետո փարգացավ, երբ Փաղահամը քնած։ Աստված թույլ տվավ Փաղահամին երթալ, որովհետև գիտեր անոր սիրտը։ Աստված գիտեր, որ Փաղահամը ավելի շատ գցանգար Փաղագի առաջարկած բադիվն ու թրամը, քան թե Աստուծո հնազանդիլը։ Երբ մարդը իր սրդին մեջ հստակ կորոշե ինչ որ բան մը ընել, Աստված չի գեցներ անոր, եթե նույնիսկ ադիգա Աստուծո գադարյալ գամքը չէ։ Նույնը Եղիային հետ կգադարվեր։ Աստված կցանգար, որ ան վերադառնա ու բայկարի Հեզապելին թեմ, ինչպես որ բայկարեցավ Փահաղի մարգարեներուն հետ։ Ադիգա պիտի ամփոխացներ այն, ինչ որ սկսած էր Գարմեղոս լերան վրա։ Բայց Եղիան չէր ուզեր թեմ արդեմ հանդիպիլ Հեզապելին։ Ան գուզեր դուրս ելնել այն ջնշումեն, որուն տակ կգտնվեր։ Ադոր համարալ Աստված հրեշտակ ուղարկեց, որբեսի անոր անհրաժեշտ գերագուրը դա իր ճամփորդության համար։ Աստված կզբասեր եւ գլուզեր Եղիային մեջ եղած երկչոդության հարցերը, հազիվ որ անհասներ Քորեբ լերը։ Ան, որ այդ ամենուն յետևն է։ Այն գործը, որ Աստված սկսած էր Եղիային միջոցով, ամբողջությամբ չէր կատարվեր, մինչև որ ան չհագարագեր Հեզապելին։ Հեզապելը Իսրայելի խնդիրներու հիմնական արմատն էր։ Աստվածաշունչը գսե. «Բնավ չէ եղած ակաապին պես մեկը, որ ինքնիրեն ծախածը լար դիրոջ աչքին արջև չարություն ընելու համար, որ անոր մոլորեցուց իր Հեզապել գինը»։ 3-րդ Թագավորաց 21:25։
Դերը պիտի ըլլար Եղիային հետ, ինչպես որ անոր հետ էր Գարմեղոս լերան վրա, ուստի անպետք չէ փախչեր։ Բայց Եղիան վախծած էր Հեսապելեն եւ դուրս ելած էր իր ունեցած իշխանութենեն։ Առաջադրանքն ավարտելու բարգեւը հանգած էր։ Հիմա դες թե Աստված ինչ կսե Եղիային այն բանեն յետք, երբ երկու անգամ հարցուցած էր, թե ինչու անհոն էր։ Եվ դերն ըսավ անոր. «Ետ դարձիր քնա քու ճանապարհով անաբադով Դամասկոս, եւ երբ որ քաս Ազայելին ասորիներուն վրա թագավոր օձե, եւ նա Մեսիի որդի Հեուին ալ թագավոր օձե Իսրայելի վրա, եւ Ապելմաուլացի Սափադի որդի Եղիսեին ալ մարգարե օձե քուդեղը, եւ գլա որ Ազայելի սուրեն ազատվողին Հեուն գմերցնե, եւ Հեուին սուրեն ազատվողին Եղիսեն գմերցնե»։ Երորդ թագավորած 19, 15-ն 17։ Ուշադրություն դարձուր Աստված Եղիային ըսավ, որ Եղիսեն իր դեղը մարգարե օձե, իսկ Հեուին թագավոր օձե Իսրայելի վրա։ Աստված ուներ երկու ուրիշ մարդիկ, որոնք չէին փախչեր Հեզապելեն։ Անոնք կգադարեին Եղիային բարդականությունները։ Եղիայի կորձը սկսած էր շեղիլ իր նպատակեն այն բահեն, երբ անփախավ Հեզապելի վախեն։ Հիշե, որ Հեզապելը Իսրայելի մեջ դարածված չարիքի աստեցության թրթապատճառն էր։ Եթե առաջնորդիմը սխալ աստեցությանը չեն թիմադրեր եւ չեն գեցներ, ապա որոշ ժամանակ հետո անոր աստեցության տակ գտնվող մարդիկ նույնպես կլեցվին չարությամբ։ Հիսուսը սորվեցուց այս սկզբունքը. ոչ ոք գրնաց զորավորիմը դունը մտնելով անոր գարասիկը հափշտագել, եթե առաջ այն զորավորին չգաբե եւ ապա անոր դունը հափշտագե։ Մարգոս 3:27։ Զորավոր մարդն ավակն է, դունը անոր ոլորտն է կամ աստեցության դարածքը, անոր ունեցածը, անոր աստեցության բդուղը կամ արդյունքը։ Այժմ հենելով այս բացատրության վրա նորեն լսե այն ինչ որ Հիսուսը ըսավ. ոչ ոք գրնա մտնել ավակիմը դարածքը եւ գողոբդել անոր աստեցության արդյունքները, մինչեւ որ նախ չգանկնեցնե ավակին, ապա անգգողոբդե ավակին դարածքը։ Մարգոս 3:27։ Հեղինակի մեկնաբանությունը։ Թերևս դուն ըսես, բայց չէ որ առաջնորդը Ակաաբն էր, իսկ Եղիան անոնց մեջ չէր վախնար։ Եվ այո, եւ ոչ։ Ակաաբը ծնած էր ավակի գոչումով, բայց ան իր իշխանությունը զիջած էր իր գնոջը։ Հետևաբար հոգիի բնակավարին մեջ Հեզապելը զորավոր մարդ էր եւ Իսրայել ժողովրդին գբահեր գրաբաշտության մեջ։ Ան փահաղի պաշտամունքի հրահրողն էր։ Հեզապելին աստեցության պատճառով էր, որ Իսրայել ժողովուրդը բացառությամբ Աստուծո 7000 հավատարիմներեն հեռացավ միակ ճշմարիտ Աստուծո պաշտամունքեն։ Հեզապելի աստեցությունը մնաց, քանի որ ուղագի թիմադրության չհանդիպեցավ։ Ես այս երևույթին շատ հանդիպած եմ։ Կան մարդիկ, որոնք հովիվի կամ ավակի գոչում ունին, մինչդեռ կենթարկվին ուրիշներու նենգափոխության եւ վախին, հատկապես այն մարդոց, որոնք անոնց ավելի մոտիկ են, իրենց գիներուն, քորձընկերներուն, խորհուրդի անդամներուն, սարգավակներուն, օգնականներուն եւ այսպես շարունակ։ Այդ մարդիկ ալ անդեսանելի կգործեն փեմի ետևեն կառավարելով ավակին։ Ասիկա նաեւ կբադահի ընտանիքներուն մեջ։ Ծնողները վախծած են իրենց երեխաներեն, ամուսինները վախծած են իրենց գիներեն։ Այդպիսի ամուսիններ իրենց ընտանիքներուն մեջ գլուխ չեն։ Ավակին համար կարևոր է իրեն շրջապատողներուն հետ խորհրդակցիլը թե իր ընտանիքին եւ թե ծառայության մեջ։ Բայց ավելի կարևոր է, որ ավակը մնա իր ունեցած իշխանության մեջ։ Ադորմով անպիտի կարենա ծառայել ու պահպանել եւ ընտանիքը եւ ծառայությունը օգտագործելով Աստուծմե իրեն դրված բարգեւը։ Եթե դու շարունակես գարթալ Եղիայի պատմությունը, պիտի տեսնես, թե ինչ բադահեցավ այն բանեն յետք, երբ Եղիան փախավ իր կյանքը փրկելու համար։ Եղիային սկսած գործը աստիճանաբար գարժե զրկվեր։ Ակաաբը կշարունակեր իր չարությամբ ճնշել ժողովրդին։ Հեզապելի աստեցությունը կմեծնար իր ամուսինին եւ թագավորության վրա։
Փահաղի պաշտամունքը վերականգնվեցավ, չնայած որ Եղիան պայքարեցավ Փահաղի մարգարեներուն թեմ եւ ամբողջ ազգին վկայեց Աստուծո զորությունը։ Երբ Եղիան փախավ Հեզապելեն, ադորմով իրեն հետ դարավ նաև Իսրայելի ժողովրդի խիզախությունը։ Աքահապը մահացավ, բայց անոր երկու որդիները, որոնք թագավորեցին անոր ետք, շարունակեցին ազգը առաջնորդել մոլորության եւ ավելի խոր գրաբաշտության մեջ։ Երրորդ թագավորած 22:51 եւ չորրորդ թագավորած 9-րդ գլուխ։ Երկու մարդ, որոնք չհանձնեցին իրենց ունեցած իշխանությունը։ Եղիան կփախչեր այլասերվածության եւ գրաբաշտության բոլոր ագունքներեն։ Այդ պատճառով ալ դերը պատվիրեց անոր օձել երկու մարդ, որոնք գործ գունենային այդ չար գնոջ հետ։ Անոնցմե մեկը Հեուն էր, որ սպաննեց Հեզապելին, չորրորդ թագավորած 9:30-37։ Երբ Հեզապելը փորձեց իր հսկողության տակ բահել Հեուին, վերջինս հրաժարեցավ անոր վախի աստեցության տակ մտնելե։ Հեզապելը մեկ անգամեն թիմադրության արժանացավ եւ գործանվեցավ, անոր աստեցությունը նույնպես ինգավ։ Չորրորդ թագավորած 10-րդ գլուխ։ Հեուն եւ անոր մարդիկը ավելի ուշ սպանեցին Աքահապի բոլոր 70 որդիներուն։ Ան գանչեց ու մեկտեղ հավաքեց Փահաղի բոլոր երկրպագողներուն եւ գոդորեց անոնց։ Հեուն մտավ Փահաղի տաճար եւ այրեց սուրբ առարգաները։ Անոր մարդիկ գոդրեցին Փահաղի արձանը եւ քանթեցին տաճարը, վերածելով այն աղբատեղի։ Հիմա դես թե Աստվածաշունչն ինչ կսե Հեուին մասին։ Եվ Հեուն Փահաղին փնաչինչ ըրավ Իսրայելեն։ Չորրորդ թագավորած 10:28։ Աստված բարձսավ Եղիային, Հեուի սուրեն ազատողին Եղիսեն գմերցնե։ Չորրորդ թագավորած 19:17։ Հիմա երկուքեն ալ գբահանչվեր ամբողջացնել այն ինչի համար սկիզբը Եղիան ուղարկված էր։ Երբ Աստված Եղիային ասավ, որ Եղիսեին օձե մարգարե իր դեղը, պատճառն այն էր, որ Եղիան երկչոդության պատճառով հանձնած էր իշխանության իր թիրքը, իսկ Հեյուն եւ Եղիսեն Աստուծմե իրենց դրված իշխանությունը չզիջեցան Աքահապի դունեն ովևէ մեկուն, հետևաբար Աստուծո բարգևը հանգած չէր եւ ազգը ազատագրվեցավ Փահաղի պաշտամունքեն։ Երբ մենք կվախնանք, ադորմով կհանձնենք իշխանության մեր թիրքը, հետևաբար Աստուծո ծառայելու եւ պաշտպանելու համար մեզի դրված բարգևը կսկսի հանգիլ, եւ մենք անկիդակցաբար կգենանք պատճառ դառնալով, որ հետագային ալ վախի մեջ բահեն մեզի։ 5 դագարանին մեջ շատ պատմություններ կան, թե ինչպես Աստուծո մարդիկ նահանջած են, երբ զիջած են ճնշումներու ժամանակ, ինչպես Բողոսը գկրեր եւ այն ամեն նորինագի համար անոնց կհանդիպեր, բայց մեզի խրադի համար քրվեցավ, որոնց թարերու վերջը հասավ։ Առաջին Կորինթացիս 10:11 եւ նորեն հռովմայեցիներուն ուղած նամակին անոր համար ինչ որ քրվեցավ, մեր սորվելու համար քրվեցավ։ Հռովմայեցիս 15:4։ Ես հին եւ նոր գդագարանեն շատ պատմություններ կմեջբերեմ այս գիրքին մեջ, քանի որ մենք չենք գրնար ամբողջովին հասկանալ նոր գդագարանեն եղած մեջբերումները առանց 5 գդագարանի օրինակներուն։ Հաջորդ գլուխին մեջ կտեսնենք, թե ինչպես երկչոդությունը կխոչընդոտե Աստուծո գործին ոչ միայն ավակի կյանքին մեջ, այլև այն մարդոց, որոնց ան կծառայե։